տարբերության ոնց եք պաշտպանում եկեղեցին ձեր ձևով։ Տեսնում եմ գործընթացներ են լինում եւ ձեր ձևը չի երևում։ Մենք տեսանք, որ հայ ժողովուրդը պաշտպանեց վարչապետի ակցիաների եկեղեցու դեմ եւ հայ ժողովուրդը կանգնեց կաթողիկոսի կողքին։ Եկեղեցու պրոցեսները դրսից, քանի որ չկարողացան իրենց ուզած հանգուցալուծմանը բերել, նրանք եկան ներքին հանգուցալուծման, գնացին ներքին հանգուցալուծման, բայց այս ամեն ինչը ցույց տվեց, որ հայ ժողովուրդը չպաշտպանեց եկեղեցու դեմ հարձակումները եւ միայն ներսից են փորձում ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Կներեք, Ձեր ձևը ո՞րն է։ Հիմա դա արդեն գործի է դրված ձեր ձևով եկեղեցու պաշտպանությունը։ Մենք մեր ձևով եկեղեցին պաշտպանելու ենք միշտ։ Երբ, ասենք կաթողիկոսի հեռանալուց հետո։